Քաղաքական ուժերը Դաշնակցությունից բացի պատրաստ չեն բացել Սերժ Սարգսյանի հետ երկու օր առաջ տեղի ունեցած հանդիպման մանրամասները սահմանադրական փոփոխությունների առիթով, սակայն Սերժ Սարգսյանի վերարտադրման մասին խոսք չի եղել։ Չկա, համենայնիպես նման քննարկում չի եղել եւ այդ հարցը չի բարձրացվել։ 9 քաղաքական ուժի Սերժ Սարգսյանը հրավիրել էր Բաղրամյան 26 ընդդիմադիր ԲՀԿ-ն, որը մի քանի ամիս առաջ հայտարարել էր բովանդակային քննարկման մեջ չմտնելու մասին, պատրաստ է ներկայացնել առաջարկություններ։ Այո, մենք նախկինում ասում էինք, որ պատրաստ չենք բովանդակային քննարկման մեջ մտնել, բայց գիտեք ինչ, խմբակցությունում, կուսակցությունում հարցը քննարկվել է, քննարկվել է նաև Վենետիկի հանձնաժողովի համազեկուցողների, այդ չասեմ հորդոր, ամեն դեպքում դիտարկումը, որ հիմնական քաղաքական ուժը, եթե անդիմադիր, եթե չի մասնակցում, դա կարող է նաև չընկալվել, այսինքն դա կարող է ընկալվել որպես, այսպես ասենք, հա, օտարում քաղաքական պրոցեսների։ Սակայն ԲՀԿ-ն խորհրդարանական մոդելից զատ բարեփոխումների հայեցակարգի այլ թեմաների մասին պատրաստ է առաջարկություններ ներկայացնել միայն մեկ դեպքում։ Եթե իրենք հայտարարեն, որ 100% անոց համամասնականին անցումը արձանագրվելու է, մեզ համար դա կարևոր ազդակ կլինի, որպեսզի մենք այդ մի երկու գլուխների վերաբերյալ մարդու իրավունքների արդարադատության ներկայացնենք առաջարկներ։ Խորհրդարանական կառավարման մոդելի անցնելու դեպքում գերագույն գլխավոր հրամանատար ունենալու համար ուսումնասիրվում է Իսրայելի և Գերմանիայի փորձը, Դաշնակցությունը բացում է բազմաթիվ փակագծեր։ Ըստ էության, կառավարությունը ինքը կոլեգիալ առումով դառնում է այն մարմինը, որ ոչ պատերազմական վիճակում իրականացնում է լիարժեք ղեկավարումը զինված ուժերի, պատերազմի վիճակում օրինակի համար հենց Գերմանիայի փորձն է դա, մեկ ղեկավար է լինում, որովհետև մեկը պետք է լինի, դա վարչապետն է, երբ որ պատերազմական իրավիճակ է, իսկ պատերազմի հայտարարումը բնականաբար կատարում է ազգային ժողովը։ 2018-ի նախագահի ընտրությունները չեն լինի, ասում է Արմեն Ռուստամյանը, վերջինս ընդունում է, որ խորհրդարանական կառավարման մոդելի դեպքում ավելի հաճախ է երկիրը մատնվում քաղաքական ճգնաժամի։ Իտալիայում օրինակ 50 տարվա ընթացքում 60 կառավարություն է փոխվել, որովհետև քաղաքական ոչ մի ուժ մեծամասնություն չի վերցրել։ Խոսքը գնալու է նրա մասին, որ ձևավորվի շատ տրամաբանական ձևով, ժողովրդի համար հասկանալի թափանցիկ եղանակով մեծամասնություն, եւ այդ մեծամասնության ձևավորման մեխանիզմները հստակ Երևան, այսինքն մենք ամեն ինչ անենք, որ մեծամասնության ձևավորումը դառնա նույնպես ժողովրդավարական եղանակով։ Փոփոխությունները գործողության մեջ կդրվեն արդեն 2017-ի խորհրդարանական ընտրություններին, որպեսզի նոր խորհրդարանն արդեն ունենա նոր կարգավիճակ։ Ազգային ժողովում սահմանադրական փոփոխությունների նախագծի քննարկումը սպասվում է արդեն աշնանը։